Եթերում պաշտպանության, նախարարության, տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության Զինուշ հեռուստացրագրի կիրակնորյա թողարկումն է։ Բարև ձեզ։ Նախ ներկայացնենք պաշտոնական տեղեկատվությունը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը հունվարի 31-ին ընդունեց Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Ֆիլիպ Լեֆորի գլխավոր ասպարտվիրակությանը։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը և պաշտպանության ոլորտում Եվրամիության հետ համագործակցության առնչվող հարցեր։ Երկուստեք կարևորվեց Լեռնային Ղարաբաղի հակամարտության ուժերի շփման գծում լարվածության նվազման ուղղված գործողությունների, մասնավորապես փոխվստահության ամրապնդման միջոցառումների ձեռնարկման անհրաժեշտությունը։ Նշվեց, որ այդպիսի արդյունավետ միջոցառում կարող է լինել առաջնագծում հրադադարի խախտման պատահարների անաչառ հետաքննության միջազգային մեխանիզմների ներդրումը։ Սեյրան Օհանյանը և Ֆիլիպ Լեֆորը գոհունակությամբ արձանագրեցին Հայաստանի Հանրապետության ռազմական գերատեսչության և Եվրամիության միջև պաշտպանության ոլորտում համագործակցությունը զարգացնելու հնարավոր հեռանկարները։ Հայաստանի Հանրապետությունը Ամերիկայի Միացյալ Նահանգներ երկկողմ պաշտպանական համագործակցության պլանի շրջանակներում հունվարի 29-ից Հայաստանի Հանրապետությունում է գտնվում Ամերիկայի Միացյալ Նահանգների Մոնթերեյ քաղաքում տեղակայված Պաշտպանական Ռեսուրսների Կառավարման Ինստիտուտի փորձագիտական խումբը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության և Զինված Ուժերի Գլխավոր Շտաբի համապատասխան վարչությունների մասնագետների հետ հունվարի 30-ից փետրվարի 3-ը փորձագիտական խմբի անդամները անցկացրեցին բրիֆինգներ և քննարկումներ պաշտպանական պլանավորման, դրա իրականացման, այլընտրանքային մոտեցումների, ռեսուրսների բաշխման, ռիսկերի կառավարման ծրագրավորման, բյուջետավորման տարատեսակների վերաբերյալ։ Ամերիկյան փորձագետները ներկայացրեցին պաշտպանական ռեսուրսների կառավարման ամերիկյան մոդելը, նրա առանձնահատկությունները և դերը պաշտպանական պլանավորման գործընթացում։ Անդրադարձ կատարվեց նաև այլ երկրների պաշտպանական պլանավորման, ծրագրավորման և բյուջետավորման համակարգերին։ Ազգային բանակի կազմավորման 20-ամյակի միջոցառումների շրջանակներում անցած շաբաթ պաշտպանության նախարարը եղավ Եվրոպական տարածաշրջանային ակադեմիայում։ Այս հիմնարամասները ներկայացվող տեսանյութում։ Եվրոպական կրթական տարածաշրջանային ակադեմիայի դահլիճը մարդաշատ էր, իսկ պաշտպանության նախարարին ուղղված հարցերը բազմաթիվ ու բազմաբնույթ։ Սեյրան Օհանյանի հետ հանդիպումը տևեց ավելի քան 2 ժամ։ Պաշտպանության նախարարն ուսանողներին հակիրճ ներկայացրեց զինված ուժերի անցած ուղին իր առանձնահատկություններով ու օրինաչափություններով, զրուցեց առկա խնդիրներից և մարտահրավերներից, ինչպես նաև կրթության և կադրերի պատրաստման ոլորտում համագործակցության հեռանկարներից։ Այս ամենի հետ մեկտեղ մենք պետք է հպարտանանք, որ մենք ունենք այսօր բանակ, որը ապահովում է մեր ժողովրդի անվտանգությունը, խաղաղ անդորը, ապահովում է խաղաղ արարումը և այդ ամենի մեջ իր մեծ լուման ունի յուրաքանչյուր բարձրագույն ուսումնական հաստատություն և նաև յուրաքանչյուր ուղ և նաև ձեր բարձրագույն ուսումնական հաստատությունը, սկսած ուղի ղեկավարից, որը պատերազմի մասնակից է, և նաև մենք պետք է կարողանանք այսօր ամեն ինչ անել, որպեսզի ոչ միայն բանակը, այլ նաև ամբողջ հասարակությունը դա գիտակցի, ոչ միայն բանակը մարդունակ լինի, այլ գաղափարապես պատրաստ լինի ողջ հասարակությունը։ Մենք պետք է գտնենք այն լավագույն օրինակները, որ կան մեր հասարակության մեջ, և նրանց ներկայացնելով փորձենք յուրաքանչյուր ոլորտում, նաև կրթական ոլորտներում մեր անձնակազմը դաստիարակել այնպես, որպեսզի նրանք գիտակցեն, թե որն է մեր հայրենիքի ապագան և որոնք են այն նախապայմանները, որ տանելու են մեզ դեպի զարգացում։ Դասախոսական կազմի ներկայացուցիչները և ուսանողներն իրենց հուզող հարցերն ուղղեցին պաշտպանության նախարարին, ստանալով սպառիչ պատասխաններ։ Նշենք, որ Եվրոպական կրթական տարածաշրջանային ակադեմիայի խորհուրդը Սեյրան Օհանյանին պարգևատրեց պատվո մեդալով, իսկ պաշտպանության նախարարն ակադեմիային հուշանվեր հանձնեց։ Միջոցառման վերջում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմավորման 20-րդ տարեդարձի արդիվ Պաշտպանության նախարարը Եվրոպական կրթական տարածաշրջանային ակադեմիայի ռեկտոր Անդրանիկ Ավետիսյանին և մի քանի դասախոսների պարգևատրեց Հայաստանի Հանրապետության զինված ուժեր 20 տարի հոբելյանական մեդալով։ Նույն օրը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմավորման 20-րդ տարեդարձին նվիրված միջոցառումների շրջանակներում Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը այցելեց Կոտայքի մարզ։ Տոնական միջոցառմանը ներկա էին մարզի ղեկավար կազմը, բնակիչներ, զինվորականներ, ազատամարտիկներ և հյուրեր։ Ինչպես Եվրոպական կրթական տարածաշրջանային ակադեմիայում, այնպես էլ այստեղ, միջոցառման վերջում Սեյրան Օհանյանը մի շարք զինվորականների, ազատամարտիկների պարգևատրեց Հայաստանի Հանրապետության զինված ուժեր 20 տարի հոբելյանական մեդալով։ Ոչինչ չի մոռացվել, ոչ ոք չի մոռացվել։ Ի հավաստումը վերջինի շարունակվում են զոհված ազատամարտիկների և նրանց գործած սխրանքների հիշատակման արարողությունները։ Դրան էր նպատակաուղված նաև օրերս ինժեներասակրավորային զորամասերից մեկում անցկացված հանդիսավոր միջոցառումը։
Հունվարի 26-ին զինված ուժերի առանձին խաղաղապահ ինժեներասակրավորային գումարտակում անցկացվեցին Արցախյան գոյամարտում զոհված ազատամարտիկների, մասնավորապես սակրավորների հիշատակին կանգնեցված խաչքարի օծման, ինչպես նաև զոհված ազատամարտիկների հոգեհանգստի արարողություններ։ Ավանդույթի համաձայն խաչքարն օծվեց գինով։ Նշենք, որ խաչքարի հեղինակներն են քանդակագործներ Մհեր Գասպարյանը և Լյուդվիգ Զիրոյանը, ովքեր իրենց քաղաքացիական պարտքն են համարել զոհված ազատամարտիկների հիշատակը հավերժացնող այս խաչքարի պատրաստումն ու զորամասին հանձնելը։ Ինչպես օծմանը հաջորդած հանդիսավոր միտինգի ընթացքում նշեց ինժեներասակրավորային զորքերի վարչության պետի տեղակալ գնդապետ Սուրեն Սարգսյանը, Արցախյան ազատամարտի ընթացքում կորցրած նանգին էր, սակայն ոչ անիմաստ։ Դրա վկայությունը զինադադարի հաստատումից հետո շուրջ 18 տարի պատերազմի ահ ու սարսափից զերծ երեխաներն են, որոնց անամպ մանկության և ապագայի համար էր, որ իրենց կյանքը նվիրաբերեցին երկրի լավագույն տղաները։ Առանձին խաղաղապահ ինժեներասակրավորային գումարտակի հրամանատար գնդապետ Վոլոդիա Զալունցի համոզմամբ զորամասում կանգնեցված խաչքարը մատաղ սերնդի շրջանում ազատամարտիկների սխրանքները վառ պահելու միջոցներից մեկն է։ Այսօր մենք տոնում ենք մեր բանակի 20-րդ տարեդարձը։ Երբեք չեմ որանալու, որ այսօրվա խաղաղությունը մեր զոհված հերոսների արյան գնով է ձեռք բերվել։ Եվ համոզված եմ, որ այս խաչքարը դեռ շատ-շատ սերունդների այստեղ ծառայելու ընթացքում կհիշացնի նրանց գործած սխրանքների մասին։ Շնորհավորելով գումարտակի զինծառայողներին ազգային բանակի 20-րդ տարեդարձի արդիվ, ելույթ ունեցողները միաժամանակ շեշտեցին, որ խաղաղությունը պայմանավորված է յուրաքանչյուր զինծառայողի առօրյա բարեխիղճ ծառայությամբ։ Բանախոսները նաև հորդորեցին մշտապես պատրաստ լինել մեր երկրի դեմ ցանկացած ոտնձգությանը, պատվով կատարելու ազգային բանակի առջև դրված խնդիրները, այն է մեր երկրի անվտանգության ապահովումը։ Արարողության ավարտին առանձին խաղաղապահ ինժեներասակրավորային գումարտակի մի շարք պայմանագրային զինծառայողներ պարգևատրվեցին պատվոգրերով, ինչպես նաև արժանացան հերթական զինվորական կոչումների։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում գործում է պայմանագրային սերժանտների ինստիտուտը, որտեղ զինված ուժերի տարբեր ստորաբաժանումներում ծառայելու համար պատրաստվում են դասակի հրամանատարների տեղակալներ։ Պայմանագրային սերժանտական զինվորական ծառայության դասընթացների տևողությունը 4 ամիս է։ Դասընթացներին կարող են մասնակցել մինչև 25 տարեկան պարտադիր ժամկետային զինվորական ծառայություն անցած շարքային կազմի պահեստազորայինները և զինված ուժերում 1.5 տարի ծառայած պարտադիր ժամկետային ծառայողները, ովքեր ունեն միջնակարգ կրթություն պիտանի են շարային ծառայության համար։ Դասընթացների ընթացքում կուրսանտները կստանան 85,000 դրամ ամսական բավարարում, իսկ ուսման ավարտից և զորքերում ծառայության անցնելուց հետո մինչև 150,000 դրամ աշխատավարձ։ Ծառայության ընթացքում սերժանտները կօգտվեն զինծառայողների և նրանց ընտանիքների անդամների սոցիալական ապահովության մասին Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված բոլոր իրավունքներից և արտոնություններից։ Մանրամասն տեղեկությունների համար դիմել տարածքային զինկոմիսարիատներ կամ զանգահարել 29-44-53 հեռախոսահամարով։ Ազգային բանակի կազմավորման 20-ամյակի կապակցությամբ հունվարի 28-ին Հայոց արծիվներ հասարակական կազմակերպության ներկայացուցիչները հյուրընկալվել էին զինված ուժերի 5-րդ բանակային զորամիավորման զորամասերից մեկում։ Կազմակերպված տոնական միջոցառման մանրամասները ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Հունվարի 28-ին, ինչպես ամբողջ զինված ուժերում, այնպես էլ զինված ուժերի 5-րդ բանակային զորամիավորման զորամասերից մեկում տոնական տրամադրություն էր տիրում։ Զորամաս էին այցելել Հայոց արծիվներ հասարակական կազմակերպության անդամները։ Բանակի կազմավորման 20-ամյակին նվիրված տոնական միջոցառումը մեկնարկեց ողջույնի խոսքերով, ինչպես զորամիավորման հրամկազմը, այնպես էլ Հայոց արծիվներ հասարակական կազմակերպության նախագահ, սպորտի և երիտասարդության հարցերի փոխնախարար Խաչիկ Ասրյանը, բանակի տոնի կապակցությամբ շնորհավորելով ներկաներին, հատկապես ընդգծեցին զինված ուժերի դերը երկրի անվտանգության ապահովման գործընթացում։ Այնուհետև բազմաթիվ զինծառայողներ բարեխիղճ ծառայության համար արժանացան պատվոգրերի, շնորհակալագրերի, ինչպես նաև հուշանվերների։ Անկասկած այս օրը շատ նշանավոր է մեզ բոլորիս համար, եւ այս 20-ամյակը կբազմապատկվի եւ կդառնա 100-ամյակներ եւ 1000-ամյակներ, եթե մենք բոլորս ինչպես հիմա, այնպես էլ եւ դրանից հետո միշտ պատրաստ կլինենք կանգնել մեր հայրենիքի պաշտպանությանը։ Իդեպ միջոցառման հանդիսավոր մասի ավարտից հետո հյուրերին հաճելի անակնկալ մատուցեց զորամասի ստորաբաժանումներից մեկը, որը հանդես եկավ ցուցադրական վարժանքներով։ Հավելենք, որ միջոցառումն էլ եզրափակվեց ռազմահայրենասիրական համերգով, ինչպես նաև զորամասի ակումբում կազմակերպված փողային նվագախմբի կատարումներով։
Անցած շաբաթ Հանրապետության տարածքային զինվորական կոմիսարիատները հանրակրթական դպրոցների մանկավարժների օժանդակությամբ դպրոցներում անցկացրել են դասախոսություններ, սեմինար պարապմունքներ նվիրված հայոց զինուժի 20-ամյակին։ Արարատի Վազգեն Սարգսյանի անվան դպրոցում տեղի ունեցած տոնական միջոցառման մասին է պատմում Վադիմ Ղարիբյանը։ Հանրակրթական հաստատություններում անցկացված դասախոսությունները և սեմինար պարապմունքները նվիրված էին ազգային բանակի կազմավորման 20-ամյակին, ինչպես նաև միտված էին բանակ հասարակություն կապի հետագա ապրապնդմանը։ Մայրաքաղաքի Մաշտոցի տարածքային զինկոմիսարիատի սպայակազմի և Աչափնյակ համայնքի տեղական ինքնակառավարման մարմինների կողմից կազմակերպված միջոցառումների ընթացքին հետևելով համոզվեցինք, որ ազգային բանակի կազմավորման 20-ամյակի օրերին հպարտության զգացում են ապրում ոչ միայն մեր զինվորականները, ազատամարտիկները, պատմական հաղթանակը կերտած ժողովուրդը, այլև մտաղ սերնդի ներկայացուցիչները, նրանք, որոնց բախտ է վիճակվելու շարունակել հաղթանակած սերնդի գործը, գործ, որ հարկ է իմանալ, ճանաչել, վերաիմաստավորել։ Համայնքի TV 94 և 155 միջնակարգ դպրոցների աշակերտների համար կարդացված դասախոսությունները վերաբերում էին Արցախյան ազատամարտին, մեր նորօրյա պատմության հերոսներին, պատերազմական այն անմոռանալի դրվագներին, որոնք լավագույնս վկայում են հայի աննկուն ոգու, հանուն հայրենիքի, հանուն մեր հավատքի կյանքը զոհաբերելու պատրաստականության մասին։ Պատմական հաղթանակի շնորհիվ մեր երեխաները այսօր հնարավորություն ունեն սովորելու խաղաղ պայմաններում։ Այդ խաղաղությունը թանկ գնով է նվաճվել և Հայաստանի Հանրապետության պատանի քաղաքացիները պետք է քաջ գիտակցեն, որ վաղը իրենք են պատասխանատու լինելու անկախ հայրենիքի խաղաղության և անդորի համար։ Այս առումով հոբելյանական օրերին կազմակերպված դասախոսությունները նպաստեցին ոչ միայն տարեցտարի բանակ հասարակություն կապի ամրապնդմանը, այլև դրա վերաիմաստավորմանը։ Հունվարի 26-ին էլ ազգային բանակի կազմավորման 20-ամյա հոբելյանին նվիրված հանդիսավոր ցերեկույթ անցկացվեց Արարատի համար 5 միջնակարգ դպրոցում։ Միջոցառումը նախաձեռնել էին սպարապետ Վազգեն Սարգսյանի անունը կրող զորամասի հրամկազմը, դպրոցի տնօրինությունը, մարզի ղեկավարությունը։ Այդ օրը դպրոց էին հրավիրվել սպարապետի ծնողները, որոնց համար հանդիպումը աշակերտների և ազգային բանակի զինծառայողների հետ առավել թանկ էր ու նվիրական։ Դպրոցի դահլիճում այդ օրը թևածում էր Արցախյան հաղթանակած հերոսամարտի Վազգեն Սարգսյանի նրա մարտական ընկերների ոգին։ Ոգևորությունն ու հպարտության զգացումը համակել էին բոլորին։ Բեմի վրա ասմունքում երգում պարում էին դպրոցի աշակերտները և զորամասի զինծառայողները։ Միջոցառման ընթացքում ներկայացվեցին բանակի անցած դժվարին ուղին, սպարապետի կյանքի էջերը, ինչպես նաև արժանին մատուցվեց ազգային բանակին, որը ապահովում է մեր երկրի անվտանգությունը։ Միջոցառմանը թևածող ոգին վկայում էր, որ հենց այս պատանիներն են, որ շարունակելու են հայրենիքի պաշտպանի սուրբ գործը, պատանիներ, որ վկայում են ազատամարտիկ հերոսների դասը զուր չի անցել։ Ազգային բանակի տոնին նվիրված հանդիսավոր միջոցառումներ են կայացել նաև Շիրակի և Լոռու մարզերում, որոնց ընթացքում ևս մեկ անգամ կարևորվել է հայոց զինուժի դերը երկրի անվտանգության ապահովման գործում։ Միջոցառումների ընթացքում մարզային և քաղաքային իշխանությունների կողմից խրախուսվել են բանակաշինության գործընթացում զգալի ավանդ ներդրած ազատամարտիկներն ու զինվորականները։ Բանակի 20-ամյակին նվիրված միջոցառումներ անցկացվեցին Գյումրիում և Վանաձորում։ Գյումրիի Վարդան Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնում հավաքվել էին մարզային և քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ, սպաներ, զինվորներ, ազատամարտիկներ և բազմաթիվ հյուրեր։ Միմյանց շնորհավորելով և մարտական անցած ուղին կրկին անգամ վերապրելով, հավաքվածները մեկ րոպե լրությամբ հարգեցին մարտի դաշտում ընկած զինակից ընկերների հիշատակը։ Բանակի օրվան նվիրված հանդիսավոր միջոցառման ժամանակ Գյումրիի քաղաքապետարանը պարգևատրեց բանակի կազմավորման գործում ներդրում ունեցած զինծառայողներին, ինչպես նաև ժամկետային ծառայության ժամանակ առավել աչքի ընկած զինվորներին։ Միջոցառումն ավարտվեց տոնական համերգով։ Ազգային բանակում ծառայելը ոչ միայն անհրաժեշտություն է, այլ պատվաբեր։ Այս գիտակցմամբ են առաջնորդվում 20-ամյա բանակի զինվորները։ Շիրակի կայազորի զորամասերից մեկում ևս տեղի ունեցավ հանդիսավոր արարողություն։ Հարգանքի տուրք մատուցվեց և ծաղիկներ դրվեց Արցախյան պատերազմում զոհված զինծառայողների հիշատակը հավերժացնող Խաչկար հուշարձանին։ Զորամասի դարիճում տիրում էր բարձր տրամադրություն։ Ծառայության ժամանակ աչքի ընկած զինվորներին ու սպաներին մարզպետարանի կողմից հանձնվեցին պատվոգրեր, հուշանվերներ և խրախուսական պարգևներ։ Ուրախ երկու պարով զինվորներին շնորհավորեցին Գյումրիի մի շարք համույթներ ու անհատ կատարողներ։ Վանաձորի Շարլ Անձնավորի անվան մշակույթի պալատում հույզերն ու բարձր տրամադրությունը գերիշխող էին։ Մարզպետարանի և քաղաքապետարանի կողմից կազմակերպված տոնական միջոցառմանը ներկա էին 3-րդ բանակային զորամիավորման հրամանատարական կազմը
զորամասերի հրամանատարներ, ազատամարտիկներ և հրավիրվածներ։ Բացման խոսքում իր հայրական օրհնությունը բերեց 20-ամյակի հոբելյանական միջոցառման մասնակիցներին գուգարած թեմի առաջնորդ գերաշնորհ տեր Սեպու եպիսկոպոս Շուրջյանը։ Բանակաշինության ակունքներում կանգնած սպաները հիշեցին այն դժվարին օրերի մասին, որոնց ընթացքում բազում հայորդիների արյան գնով պաշտպանվեց մեր հայրենին ու առաջ եկավ զինված ֆիդայական կազմավորումներից մշտական գործող կանոնավոր բանակի անցնելու անհրաժեշտությունը։ Հունվարի 28-ը նաև արդյունքների ամփոփման ու կատարած աշխատանքների գնահատման օր է։ Լոռու մարզի իշխանությունների կողմից ծառայության ընթացքում ձեռք բերած հաջողությունների և բանակի 20-ամյակի առիթով մի շարք զին ծառայողներ ու ազատամարտիկներ արժանացան պատվոգրերի և թանկարժեք նվերների։ Հայոց բանակի կազմավորման 20-ամյակին նվիրված ոչ միայն տոնական միջոցառումներ էին կազմակերպվել Հանրապետությունով մեկ, այլև ակնկալներ, որոնցից մեկի նախաձեռնողը Երևանի կենտրոն վարչական շրջանի ղեկավարությունն էր։ Հունվարի 29-ին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 3-րդ բանակային զորամիավորման զորամասերից մեկում հյուրընկալվեցին այն զինծառայողների ծնողները, ովքեր կենտրոն համայնքի բնակիչներ են։ Նախաձեռնության հեղինակը բնականաբար կենտրոն վարչական շրջանի ղեկավարությունն էր։ Զրուցելով զորամասի հրամանատարական կազմի հետ, զինծառայողների ծնողները և վարչական շրջանի ներկայացուցիչները ուղեցին իրենց ուզող հարցերը, շրջեցին զորամասի տարածքում, այցելեցին ճաշարան և ծանոթացան զորամասի սոցիալ-կենցաղային պայմաններին։ Հայոց բանակի կազմավորման 20-ամյակի և անակնկալ հանդիպման արդիվ զորամասի դահլիճում կազմակերպված միջոցառմանն էլ ողջույնի և շնորհավորանքի խոսքով հանդես եկավ Գագիկ Գյանջումյանը, ով կենտրոն վարչական շրջանի կողմից շնորհակալագրեր հանձնեց զինվորական ծառայության ընթացքում բարձր կարգապահությամբ և ամբասիր ծառայության բաժքի ընկած զինվորներին։ Միջոցառման պաշտոնական մասին հաջորդեց համերգային ծրագիրը, որը հագեցած էր երաժշտական և պարային կատարումներով։ Միջոցառման ավարտին էլ մատուցվեց հերթական անակնկալը, զորամասը հերոստացույց և մարզագույք ստացավ։ Ազգային բանակի 20-ամյակի շրջանակում կայացած հանդիպումը անշուշտ կարելի է դիտարկել նաև բանակ հասարակություն կապերի ամրապնդման տեսանկյունից։ Հունվարի 28-ը, այսինքն բանակի տոնը և Արցախի հերոս, Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիր Վահագն Վարդևանյանի ծննդյան 45-րդ տարեդարձը մայրաքաղաքի հերոսի անունը կրող համար 173 դպրոցում նշեցին միասին։ Միջոցառմանը ներկա է եղել նաև մեր նկարահանող խումբը։ Երևանի համար 173 դպրոցի աշակերտների համար հունվարի 30-ը վերածվեց տոնական օրվա։ Ուսուցիչներին, ծնողներին և հյուրերին նրանք ցույց էին տալիս ռազմագիտության իրենց գիտելիքները, ձեռքի աշխատանքները, երգում էին, պարում, նվագում, արտասանում, փորձելով վստահեցնել, որ հերոսի անունը կրող դպրոցից դուրս են գալու հայոց բանակի արժանի զինվորներ և հայրենանվեր քաղաքացիներ։ Կրտսեր դասարանցիներին նրանք ներկայացնում էին Արցախի հերոս Վահագն Վարդևանյանի կենսագրությունը, պատմում նրա սխրագործությունների և հերոսական մահվան մասին։ 1994 թվականի ապրիլի 21-ի գիշերը Վահագն Վարդևանյանի գրոհային ջոկատի 38 ազատամարտիկներ դիրքավորվել էին Մարտակերտի շրջանի Կարմիրավան գյուղի մոտ։ Զգալով շրջապատման վտանգը, նա և 13 ազատամարտիկներ կրակը վերցրին իրենց վրա, ապահովելով մյուսների նահանջը։ Շրջապատման մեջ 13 ազատամարտիկների զոհվելուց հետո, մերժելով գերի հանձնվելու հակառակորդի առաջարկը, Վահագն Վարդևանյանը շարունակեց մարտը մինչև զինամթերքի վերջանալը։ Հակառակորդի մոտենալու պահին նա պայթեցրեց նռնակը, սպանեց հակառակորդի 4 զինվորի և ինքն էլ ընկավ հերոսաբար։ Վահագն Վարդևանյանը հետմահու պարգևատրվել է նաև ոսկե արծիվ շքանշանով։ Այս շաբաթ Զինուշ հեռուստացրագրի նկարահանող խումբը հյուրընկալվեց Տիգրան Մեծ ռազմամարզական վարժարանում, որտեղ ներկա գտնվեց ուսումնական հաստատությունում կազմակերպված հրաձգության մրցույթին։ Հրաձգության մրցույթին մասնակցում էին Արմավիրի մարզի մի քանի դպրոցների աշակերտներ։ Նախքան գործնական աշխատանքին անցնելը, աշակերտների և զինղեկների հետ հանդիպեց Պաշտպանության նախարարի խորհրդական գեներալ լեյտենանտ Մուրադ Սարգսյանը։ Կարևորելով նմանաբնույթ մրցույթները, նա նշեց, որ դպրոցներն էլ կարելի է ռազմական հաստատություններ համարել, քանի որ այնտեղ են կրթվում մեր հայրենիքի վաղվա կարգապահ ու առաջադեմ մարտիկները, ժողովրդի պաշտպանները, և անկախ յուրաքանչյուրի ընտրած մասնագիտությունից նրանք անշուշտ իրենց ավանդը կներդնեն մեր երկրի անվտանգության ապահովման գործում։
Նախնական զինվորական պատրաստություն առարկան յուրացրած դպրոցականների համար բարդ չէ կրակ իրականացնել մենամարտ հրաձգության վարժասարքից։ Գործնական աշխատանքի լավագույն հնարավորություն, որ շուտով արդեն հանրապետության բազմաթիվ դպրոցներ կունենան։ Այսպես էլ իրականացվում է հրաձգության մրցույթը։ Համակարգիչը գնահատում է աշակերտների գործնական հմտությունները, իսկ ժյուրիի անդամները միայն որոշում են ամենաբարձր գնահատական ունեցողներին։ Նմանօրինակ վարժասարքերը շատ կարևոր են աշակերտների համար, ովքեր իրենց տեսական գիտելիքներն ամրապնդում են գործնականում։ Ինչպես վստահեցրեց Մուրադ Սարգսյանը, հրաձգության մենամարտ վարժասարքերից առաջնահերթ կստանան սահմանամերձ գյուղերը, իսկ հարակից դպրոցների աշակերտները նախապես կազմված հերթականությամբ կօգտվեն այդ վարժասարքից։ Վարժարանի դահլիճում էլ տեղի ունեցավ պարգևատրման արարողությունը։ Լավագույն արդյունքներ ցուցաբերած աշակերտներն ու ընդհանուր արդյունքներով լավագույնը ճանաչված դպրոցները պարգևատրվեցին Տիգրան Մեծ Վարժարանի և Պաշտպանության նախարարության պատվոգրերով։ Համար 6 դպրոցի տնօրենն էլ վարժարանի հետ ակտիվ համագործակցության համար պարգևատրվեց վարժարանի Տիգրան Մեծ հատուկ մեդալով։ Հայաստանի Հանրապետության ազգային բանակի կազմավորման 20-ամյակի հոբելյանական մեդալներին էլ արժանացան վարժարանի որոշ սպաներ։ Պարգևատրումներն ու ջեր մթնոլորտն ամբողջացան ռազմամարզական վարժարանի սաների պատրաստած երաժշտական կատարումներով, հայրենասիրական երգու պար, անկոտրում ոգի որթևածեց ողջ դահլիճում։ Ավելի վաղ էլ այցելելով աշտարակի Պերճ Պրոշյանի անունը կրող հիմնական դպրոց, գեներալ լեյտենանտ Մուրադ Սարգսյանն անձամբ մասնակցեց դպրոցի նախնական զինվորական պատրաստության դասասենյակի բացման արարողությանը, դասասենյակ, որ կրում է ազգային հերոս Գեղասնիկ Միքայելյանի անունը։ Այստեղ էլ հյուրերն ու աշակերտներն առաջին անգամ փորձարկեցին մենամարտ հրաձգության վարժասարքը։ Այնուհետև դպրոցականների նախաձեռնությամբ տեղի ունեցավ հայրենասիրական միջոցառում, որից հետո դպրոցի որոշ ուսուցիչներ պարգևատրվեցին Պաշտպանության նախարարության պատվոգրերով, իսկ դպրոցի կողմից լավագույն զինվորական համագործակցության համար պատվոգրեր ստացան հյուրերը։ Զինվոր հասարակական կազմակերպությունների համագործակցությունը համակարգող խորհուրդը բանակի կազմավորման 20-ամյակին ընդառաջ շրջայցեր կազմակերպել զինված ուժերի մի շարք ուսումնական զորամասերում։ Նախատոնական շրջայցի մանրամասները Վրուտ Հադևոսյանի ներկայացմամբ։ Արդեն որերորդ անգամ է, ինչ զինվոր համակարգող խորհուրդը Մարգարիտա Խաչատրյանի գլխավորությամբ համագործակցող կազմակերպությունների ներկայացուցիչների հետ այցելում են զորամասեր, հենց տեղում ուսումնասիրում իրավիճակը։ Ազգային բանակի կազմավորման հոբելյանական տարեդարձին ընդառաջ էլ, լինելով ուսումնական զորամասերում, նրանք նախ հանդիպեցին հրամանատարների հետ, քննարկեցին զինվորական ծառայությանն առնչվող որոշ խնդիրներ, որոնց հասարակական վերահսկողության շրջանակներում միտված է զինվոր համակարգող խորհրդի գործունեությունը։ Շատ կարևոր է հատկապես զինվորական խոհանոցի մաքրությունը, այստեղ են սնվում զինվորները, վերականգնում իրենց ուժերը։ Շրջայցի մասնակիցները ցանոթացան նաև զորանոցային պայմաններին։ Յուրաքանչյուր զորամասում էլ շրջայցի ավարտից հետո հյուրերն իրենց համերգային կատարումներով ոգևորեցին զինծառայողներին, իսկ Մարգարիտա Խաչատրյանը զինվոր համակարգող խորհրդի զինվոր հայրենիաց մեդալով պարգևատրեց զորամասերի հրամանատարներին, ժամկետային զինծառայողներին էլ խրախուսեց ձեռքի ժամացույցներով ու կտակարաններով։ Հայաստանի ԴՕՍԱՎ համահայկական հայրենասիրական հասարակական կազմակերպությունը փետրվարի 3-ին բոլորեց կազմավորման 85-ամյակը։ Այդ արդիվ կազմակերպված հանդիսավոր միջոցառման ընթացքում կազմակերպության մի շարք անդամներ պարգևատրվեցին շնորհակալագրերով և մեդալներով։ Իր ողջույնի խոսքում Հայաստանի ԴՕՍԱՎ համահայկական հայրենասիրական հասարակական կազմակերպության նախագահ Արցախի հերոս գեներալ-մայոր Արկադի Տեր-Թադևոսյանն անդրադարձավ կազմակերպության 85 տարվա պատմությանն ու ներկայացնելությանը։ Ստեղծվեց մի հասարակական կազմակերպություն, որտեղ որ տվեց այնպես հնարավորություններ, ինչա ստեղ ստանան մասնագիտություններ ստանան, որ կարելի էր զարգացնել այս մեր Հայաստանը։ Առաջին հարցը այներ, որ ինչա պետքա մասնագետներ պատրաստեն բանակի համար, կարմիր բանակի համար, որ ինչա այս սովետական միությունը պաշտպանվեր։ 1927 թվականից մինչև օրս ԴՕՍԱՎ-ը բազմաթիվ ձեռքբերումներ է ունեցել, Եվրոպայի բազմաթիվ չեմպիոններ տվել Հայաստանին։ Հոբելյանական միջոցառման ընթացքում էլ նրանցից 5-ը Հայաստանի ԴՕՍԱՎ համահայկական հայրենասիրական հասարակական կազմակերպության նախագահի կողմից պարգևատրվեցին շքանշաններով և շնորհակալագրերով։ Նշենք, ԴՕՍԱՎ համահայկական հայրենասիրական հասարակական կազմակերպությունը կապավորներ և վարորդներ է պատրաստում նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերի համար։ Զինակոչիկները մի քանի ամսյա դասընթացներից հետո բանակ են զորակոչվում անհրաժեշտ գիտելիքներ ստացած։ Բանակի ռեզերվ ունենք, էլի բանակի համար պատրաստում ենք մեծ քանակի մասնագետներ, մենք ոնց որ թե բանակի մի ուսումնական մասն ենք, որ ինչը լրացնում ենք որակավորներ, պատրաստված զինվորներ, որը կարող են գնան բանակ ու առաջին օրվանից պաշտպանել մեր երկիրը։
Այսօր նաև ԴՕՍԱՖ-ը նպատակ ունի, խնդիր ունի զարգացնել ռազմատեխնիկական, ռազմակիրառական մարզաձևերը, որոնք որ շատ վաղուց արդեն անկում էին ապրել, եւ այսօրվա դրությամբ արդեն անցյալ տարի, նախանցյալ տարի մենք մասնակցել ենք բազմաթիվ մրցումների։ Հայաստանի ԴՕՍԱՖ համահայկական հայրենասիրական հասարակական կազմակերպության ռազմատեխնիկական մարզաձևերի սպորտի բաժնի պետ Սամվել Խաչատրյանի խոսքերով ԴՕՍԱՖ-ը բանակի դարբնոցն է։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Մնացեք խաղաղությամբ և մինչ նոր հանդիպում։